Աշխատանքային այցերի շարքով Կենտրոնական Ասիայում գտնվող Թուրքիայի Արդգորց նախարար Մե블ութ Չաբուշոգլուն Տաշկենտում Իրուզբեկստանցի գործընկերոջ հետ քննարկել է նաև Լեռնային Ղարաբաղի հարցը։ Թուրքական անադոլու ղորցակալության փոխանցման աբդուլազիզ Քամիլովի հետ հանդիպման արձ գործնախարարները երկկողմ հարցերից բացի միջազգային համագործակցության համատեքստում քննարկել են իրավիճակը Լեռնային Ղարաբաղում եւ Հարավային Կովկասում ինչպես նաեւ համագործակցությունը թյուրքական խորհրդի եւ իսլամական համագործակցության կազմակերպության շրջանակում պաշտոնական հարցահարթություններում քննարկման վերաբերյալ այլ մանրամասներ չեն նշվում Հանդիպման ավարտին ունեցած մամուլի ասուլիսում արտգործնախարներն ընդգծել են, որ Անկարան եւ Տաշկենտը կողմ են արտահայտել միջազգային հարթակներում համագործակցության ընդլայնմանը։ Չավուշոխլուի շրջագայությունը կենտրոնական Ասիայի երկրներ մեկնարկել է մարտի 5-ին եւ ավարտվում է մարտի 10-ին։ Թուրքիայի արտաքին դիվանագիտության պատասխանատուի Երրորդ Այց ու Ուզբեկստան հաջորդում է նրա աշխատանկային Այցին Թուրքմենստան։ Իր Թուրքմեն գործընկերոջ հետ հանդիպմանը Թուրքպաշտոնյան Աշխաբադում քննարկել էր երկկողմ հարաբերությունները, քաղաքական եւ դիվանագիտական գործընկերությունը, նրա իրալ համագործակցությունը տարածաշրջանային եւ միջազգային կառույցներում։ Սա նախորդ երկու շփմատվաընթացում Մևլութ Չավուշոգլուի եւ Ռաշիդ Մերեդովի երկրորդ հանդիպումն էր։ Պետերվարի վերջին Անկարայում երկու արտգործնախարարները եւս մեկ բանակցություն էին ունեցել Երաքողմ ծովաչափով, որին մասնակցում էր նաեւ Ադրբեջանի արտգործնախարար Ջայհուն Բայրամովը։ Մերեդովը Երաքողմ այս հանդիպումը պատմական էր անվանել եւ հայտարարել, որ ընդհանուր մշակույթ պատմությունը լեզու ունեցող երեք ախպայրական երկրները շարունակելու են աշխատել զարգացնելու համագործակցությունը էներգետիկայի, տրանսպորտի, առեվտրի եւ այլ ոլորտներում։ Անկարայան դիպումից հետո հայտարարվել է որ աշխաբադն այս տարի կհյուրընկալի Թուրքիա Ադրբեջան Թուրքմենստան բարձր մակարդակով գագաթնաժողովը ամրանը պլանավորվում է նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպեր Դողանի այցն այս երկիր։ Անկարայում կայացած հանդիպմանը Չավուշօղլուն հիացմունք էր հայնել Ադրբեջանի եւ Թուրքմենստանի միջև հունվարին Կասպից ծովում համագործակցության շուրջ ձեռք բերված համաձայնության վերաբերյալ, որով հնարավորություն է ստեղծվում զարգացնելու տարածաշրջանից գազի համատեղ արտ Հանումը նաև հայտարարել էր, որ Անคารան պատրաստ է թուրքմենական գազը տեղափոխել Եվրոպա։ Թուրքմեստանում եւ Ուզբեկստանում կայացած հանդիպումներից հետո Չորեքշապտի Չավուշօղլուն կժամանի Բիշկեկ, որտեղ կհանդիպի Ղրղստանի իր գործընկերоչիթ։ Նախատեսվում են թուրք-ղրղզական միացել ռազմավարական պլանավորման խմբի մակարդակով հանդիպումներ բանակցությունների երկրի բարձրագույն ղեկավարության հետ։ Համաձայն Ղրղստանի արտաքին գործերի նախարարության հաղորդագրության, քննարկվելու է թյուրքական խորհրդի շրջանակում երկու թուրքալեզու երկրների համագործակցության ընդլայնումը։ Այս բանակցությունները կայանում են տնտեսական համագործակցության արցանց գագաթնաժողովի շրջանակում իթիւս այլ երկրների Թուրքիայի, Ուզբեկստանի, Թուրքմենստանի եւ Ղրղեստանի ղեկավարների մեկ այլ հանդիպումից օրեր անց։ Կագատնաժողովին, որին մասնակցում էր նաև ԹՀԿ Անթամ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, քննարկվել էր նաև իրավիճակը հարավային Կովկասում։ Փոխադրումային նոր նախագծերի իրականացումը եւ 44 օրյա հայ-ադրբեջանական պատերազմից հետո Թուրքիա եւ Ադրբեջանի միջև տրանսպորտային նոր կապի ստեղծումը կենտրոնասիական երկրների համար համարարորությունների անդլայնումը։ Ալիևը կենտրոնական ասիայի երկրների ղեկավարներին հրավիրել էր օգտագործելու այդ համարարությունը եւ Ադրբեջանը Նախիջևանի ու քային կապող իր ձևակերպում Զանգեզուրյան միջանցքը Հայաստանի արտգործնախարարությունն այդ միջանցքն անվանել էր մտածածին